Խորհրդարանական ընտրություններին ընդառաջ քաղաքի գրեթե բոլոր անկյուններում խանութների ու շենքերի պատերի վրա երեկվանից սկսած քարոշչական պաստառներ են փակցվում։ Շատ հաճախ դրանք օրենքի խախտումով փակցվում են ոչ սահմանված վայրում։ Ալավերդու համայնքապետարանի գլխավոր մասնագետ իրավաբան Կարեն Կոնինյանը նշում է, ընտրական օրենսգրքի համաձայն քարոշչական պաստառներ թույլատրվում են փակցնել համայնքապետարանի կողմից տեղադրված համապատասխան ցուցատախտակների վրա, տվյալ թեկնածուի կամ կուսակցության շտաբի պատերին։ Թույլատրվում է նաև սեփականություն համարվող տարածքներում, եթե այն հասարակական վայր չէ, ինչպես օրինակ խանութ, հյուրանոց և այլն։ Իսկ պատշգամբների վրա մարդը կարող է, ասենք, իր պատուհանից պաստառ փակցնել։ Ուրեմն կարող եմ տրանսպորտային միջոցների առանձնացումն էլ ասեմ, տրանսպորտային միջոցների վրա սեփականության իրավունքով պատկանող ուրեմն մեքենաների վրա միանշանակ թույլատրվում է պաստառներ փակցնել բացառությամբ տաքսի ծառայություններին։ Այն, որ օրենքի կետերն անտեսվել են, փաստում են մեր նկարահանած կադրերը։ Ավելին, ոչ սահմանված վայրում պաստառների թիվն օրեցօր ավելանում է։ Կադրում երևացող պաստառ փակցնող երիտասարդը խուսափեց ներկայանալ, սակայն նշեց, որ իրենց դեռևս պաշտոնապես չի ասվել, թե որտեղերում է օրենքով թույլատրված պաստառների տեղադրումը։ Մինչդեռ նախքան քարոշչություն իրականացնելը թեկնածուներն իրենք պետք է իմանան քարոշչական պաստառներ փակցնելու սահմանված տեղերը։ Համայնքապետարանի իրավաբանը հավելեց նաև, որ այսօր արդեն բոլոր կուսակցությունների ու թեկնածուների գրասենյակները նախազգուշացումներ կստանան հեռացնելու ոչ սահմանված վայրերում արդեն իսկ փակցված պաստառները։ Միանշանակ ոստիկանության աջակցությամբ, համայնքի ղեկավարի որոշմամբ, մենք կուսակցությունների նախազգուշացնելուց հետո միանշանակ հեռացնելու պրոցեդուրա ենք կատարելու։ Ալավերդու տարբեր շենք շինությունների պատերին դեռևս առկա են նախորդ ընտրությունների ժամանակ փակցված քարոշչական պաստառների մնացորդները։ Դրանք պատերից դժվար են մաքրվում ու փչացնում են քաղաքի տեսքը։ Ինձ էլ շատ անդուր է, երբ որ շենքերի պատերին այդ պաստառները գրվում են նկարները։ Որ այ հայաթը տենում ես, ամբողջ լրիվ թափածա։ Մի հատ սարա հարթել բարձրանաս, նույն պատմությունն է։ Որտեղ պետք է ցողնեք կպցնեն ու վանաս։ Կուսակցությունների եւ թեկնածուների կողմից ոչ սահմանված վայրում քարոշչական պաստառներ փակցնելը օրենքի խախտում է։ Ուստի այս հարցում անելիք ունի ոչ միայն համայնքապետարանը, այլև ոստիկանությունը։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։